Ինչպես արդեն հայտնի է սեպտեմբերի 29-ին 48 տարեկան հասակում կորոնավիրուսային հիվանդության հետևանքով մահացել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգիչ, երգահան Հայկոն։ Նրա հոգեհանգիստը կայացել էր Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում։ Նրան 3 Արամ Խաչատրյան համերգասրահից ծափահարություններով ճանապարհեցին դեպի վերև։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի աճյունը ամփոփվեց Երևանի քաղաքային Պանթեոնում։ Համացանցում տեսանյութ է հայտնվել, որտեղ Հայկոյի հոգեհանգստի օրը Անահիտ Սիմոնյանը լրագրողների վրա բարկանում է, նշելով, որ եթե կադրեր հայտնվի համացանցում, բոլորին դատի է տալու։ Հիմա այս պարագայում հանձնել բոլորին հեռանալ ստեղից։ Մեկի պես։ Ինչ ինտերվյու։ Դավայ, այդ դու գնա մենք խոսանք։ Ռամոն ջան, բարը ձեզ։ Արդեն ասեցի հարգի լիներս, ես անջատեք գնացեք, բոլոր մարդկանց աչքերին էլ լույս եք։ Լավ հասկանալի, լեզվով չեմ ասում։ Հայ եք թե չէ։ I don't know.